Պարոն Չարոշյան, օգոստոսի 25-ից արդեն Աղավնոն Բերձորը եւ Ներքին Սուսը թշնամու վերահսկողության տակ են։ Ինչ կարող եք ասել գյուղից, քանիսն էին տարհանվել, փոխհատուցումներ որ փուլում են։ Այդ փոխհատուցման մասին Խանոմյանին երևի ճիշտ կլինի հարցերը ուղենք։ Իսկ այդ հերթական անգամ որ շարունակական բնույթ չգերի ես ամեն ինչը, 25 չլինի կամ նախաբես չեմ կարա քուշակել, երևի Նիկոլ Փաշինյանի գանխարկելու ես հաջորդական փուլերում այլ գյուղեր, այլ շրջաններ, այլ տարածքներ։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ անձնական ոչ մեկի հետ բան չունենք, այլ հայրենի հող չպետք է գործնենք։ Կան նաև կադրեր, որտեղ որ երևում է, որ Ադրբեջանը փորձում է Բերձորը եւ Աղավնոն վերածել այսպես ռազմաբազայի։ Ինչ կարող եք այդ առումով ասել։ Դե սադրանքները նաև Սյունիքին նվիրված երևի։ Ուզում եմ ասել, որ մենք տեղում ենք, շատ մտածելու տեղ կա իմ վերլուծումներով, իմ հաշվարկով, որ Սյունիքը լավ վիճակում չի լինելու, եթե իրանք դիրքավորվեցին Բերձորում, ռազմաբազա են արել, մտահոգի չէ, որ Հայաստանի իշխանությունները որ բանակ են լուծարում եւ այլն եւ այլն, չգիտեմ ինչ պետք է արվի, պետք է իմանան։ Վերջին օրերին փորձում էին ձեզ եւս վարկաբեկել, ասել, որ ադրբեջանցիների հետ կապ եք պահում եւ այլ, ինչպես կարձագանքեք ներողություն այդ մեղադրանք։ Դե մարդը իր ցախողությունը ամենահեշտ բանը ուրիշի վրա գցել, խոսապելով պատասխանատունից, ամեն ինչից։ Մի հատ այդ հարցը գարակ սայթերով նայել Ադրբեջանի կողմից ինչ էր ասում։ Ես չեմ ուզում անդրադառնալ նեգատիվ մարդկանց, հուսահատ մարդկանց ընդհանրապես։ Այդ մարդկանց շնորհիվա, որ մենք այստեղ ենք ասել, կամ այդ սխալ սուտ լրատվականներով։ Իսկ քանի բնակիչ էր տարհանվել։ Շնչականագով թե դոն, քանի դոն։ Դնով 51 դոն։ Մի 180։ Բրյուսելյան երակողմ հանդիպումից հետո խոսվում է խաղաղության պայմանագրի նախապատրաստման մասին, ինչ կարող եք ասել, Ադրբեջանը պատրաստ է։ Մենք պատրաստ չենք, ինքը պատրաստ է, այո, ուզում է իր այսքան անելուց հետո խաղաղություն հաստատի, բայց մեզ սերնդու չի սիրել։ Մտահոգի չէ, հիմա նայենք հաջորդ հերթը, որ շրջանի մասին զիջում կամ զիջել են, մենք տեղյակ չենք, որ բարին կատարվի։